Հարգելի գործընկերներ, բոլոր հարգելի գործընկերներ, քանի որ էթիկայի հանձնաժողովի հասն է քննարկվում եւ անդադ ձեր խմբակցությունից խոսում է Էդգար Ղազարյանը, ես ուղղակի մի հարց եմ ուզում ուղղել ձեր խմբակցության ղեկավարին, պարոն Կարապետյանին, կամ դուք կարող եք այդ հարցը վերահասցեավորել Էդգար Ղազարյանին, քանի որ Էդգար Ղազարյանը անդադ խոսում է էթիկայից, բարեվարքությունից եւ այլ եւ այլ։ Խնդրում եմ ձեր խմբակցության անդամ Էդգար Ղազարյանին հնարավորություն տաք ամբիոնից պատմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչու ոչ նաև պատգամավորներին բոլոր, թե ինչպես անցավ իր վերջին դատական նիստը, ինչպիսի վճիռ կայացրեց դատավորը Սահմանադրական դատարանի դատավորներին վիրավորելու վերաբերյալ եւ արդյոք քրեական օրենսգրքի որ հոդվածով էր նախատեսված այդ վճիռը։ Ես կարող եմ դա ասել, բայց ես հարկ չեմ համարում ասել, որովհետեւ նա ձեր խմբակցության պատգամավորն է եւ ձեր խմբակցության պատգամավորին է պատգամավորն է քրեական օրենսգրքի 490-րդ հոդվածի երկրորդ մասով մեղադրվել։ Կարծում եմ, դուք դա կպարզաբանեք կամ նախկին փաստաբան Արամ Վարդևանյանը։ Շնորհակալություն։